Հայ-ադրբեջանական սահմանին իրադրությունը կրկին լարվել է անցած գիշեր։ Թշնամի խոշոր տրամաչափի զենքերով կրակել է հայկական դիրքերի ուղությամբ։ Հայ զինվորները պատասխանատվությամբ լրացրել են ադրբեջանական կողմին։ Ավելի ուշ ադրբեջանի պաշտպանության նախարարությունը լուր է տարածել, թե իբր առաջինը կրակել է հայկական կողմը։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ադրբեջանցիների հայտարարությունը ապատեղ եկածություն է։ Ես այսօր ոչինչ չեմ խոսում։ Լրագրողները փորձել են սահմանային վիճակի մանրամասները պարզել պաշտպանության փոխնախարարին, սակայն Արման Սարգսյանը այս թեմայով չի խոսել։ Նա լրագրողներին հորդորել է հետևել պաշտոնական լրահոսին։ Խնդրեմ, ոչ միայն այս դեպքի, այլ բոլոր դեպքերի հետ կապված մանրամասները եւ տեղեկատվությունը ստանալ պաշտոնական լրահոսից, ոչ թե փոխնախարարից, այլ պաշտոնական լրահոսից։ Եթե կա տեղեկատվություն, որ կրակել եք, խնդրեմ այդ տեղեկատվությանը հետևեք եւ որպես ելակետ վերցնեք այդ տեղեկատվությունը։ Վերջին մեկ շաբաթում Թշնամին երկու անգամ կրակել է Վայոց ձորի ուղությամբ։ Լրագրողներին հետաքրքրում է, ինչու են ադրբեջանցիները ակտիվ գործողությունների դիմում հենց այս հատվածում եւ ինչու է հայկական կողմը ավելի շատ զոհի կարգավիճակում։ Մեր սահմանը փոխվել է։ Իհարկե Վայոց ձորը նաև սահմանամերձ է եղել, բայց հաշվի առեք, որ մեր ամբողջ սահմանային բնագիծը փոփոխության է ենթարկվել, չի բացառվում այլ վայրերում եւս հնչեն կրակոցներ կամ հնչել են կրակոցներ։ Ըստ Արման Սարգսյանի, պաշտպանության նախարարությունը ոչինչ չի թաքցնում։ Լրագրողների դիտարկմանը, թե օրինակ Վարդենի Սում զոհված Հրաչիկ Փիլիպոսյանի դեպքով ՊՆ-ն տեղեկություն չէր տարածել, Սարգսյանը արձագանքեց, գուցե հրապարակումը եղել է ուշացումով։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։